Ընդունված է ասել, որ մեռածները չեն ստում։ Այսինքն այս կյանքում մենք կարող ենք ապրել ստի ու կեղծիքի մեջ, խաղալ, հիմարանալ, հիմարացնել, բայց երբ մենք դուրս ենք գալիս մեր մարմնից, մենք արդեն և մեր կյանքը, և ուրիշներին, և ամեն ինչը, մեր կյանքի անցած ուղին և գործունեությունը տեսնում ենք իրական արժեքով։ Մեռածները չեն ստում։ Հայտնի է, որ Սուրբ Վինսենտ Ֆերերան դատավարությունների ժամանակ, երբ պետք էր լինում վկայություն և վկան մահացած էր, ինքը կենդանացնում էր։ Գնում էր գերեզմանները, բացում էր և կենդանացնում էր այդ մարդուն։ Եվ այդ մարդը գալիս էր ու վկայում։ Եվ պատահեց այնպես, որ վկաներից մեկը, որ երկնքում չէր, Սուրբ Վինսենտը նրան առաջարկեց մնալ երկրի վրա, և այս մարդը ասաց, ոչ, ես քավարանում եմ, բայց ես գիտեմ, որ մի քանի տարուց ես կապաշխարեմ քավարանի այդ կրակների մեջ և կլինեմ երկնքում, իսկ այս երկրի վրա անհասկանալի է, թե ինձ հետ ինչ է պատահելու, խնդրում եմ ինձ վերադարձրու իմ տեղը։ Նմանակերպ հիշենք մեր Սուրբ Գրիգորին Նարեկացուն, երբ որ ինքը անցավ այդ գեղեցիկ մի կամուրջի վրայով, հիացավ կամուրջի շինարարությամբ, և հրեշտակը նրան երևաց ու ասաց, որ գիտես ինչ, այս կամուրջի վարպետը, որ մահացավ, վերջերս մկրտված չէր և իր հոգին չի փրկվելու, հավանաբար քավարանում էր կամ որտեղ էր, և ահա Սուրբ Գրիգորը վերակենդանացնում է վարպետին, մկրտում է նրան և ուղարկում է երկինք։ Ինչպես տեսնում ենք, մահը այդքան էլ պարզ բան չէ, և քրիստոնյաներս մենք ապրում ենք մեր մահը այս երկրի վրա, մենք մահացած ենք, ձեզ հետ հիմա խոսում է մահացած մարդ, ինձ համար միևնույն է, իմ անցյալը, իմ մեղքերը, իմ առավելությունները, իմ պակասությունները, իմ առաքինությունները, իմ թերությունները աշխարհում ինչ է կատարվում, ես միայն մտածում եմ իմ հոգու փրկության մասին և իմ շրջապատի մարդկանց փրկության մասին։ Եթե ես խոսում եմ կծու, դա միայն այդ նպատակը ունի։ Եթե ես խոսում եմ քաղցր, դա միայն այդ նպատակը ունի, որ մարդկանց ճիշտ ուղղությամբ իմ զգացմունքներով, որը դրված է մարդու մեջ, կարողանամ ես օգնել մարդուն, որպեսզի նա Աստծուն հաճելի լինի։ Ինչպես ասացի, սուրբ լինել նշանակում է կատարել Աստծո կամքը, ոչ թե եղեցիկ կամք իմ, այլ եղեցիկ կամք քո, այսպես է։ Եվ նա, ով որ ուզում է արդար ապրել այս կյանքում և փրկվել մյուս կյանքում, պետք է միայն ասի այդ աղոթքը. «Եղեցիկ կամքո և թույլ տուր ինձ սովորել, սովորեցրու ինձ, որն է քո կամքը»։ Եվ անպայման քո հոգու մեջ այդ կամքը խոսում է, Աստծո կամքը խոսում է քո հոգու մեջ։ Եվ այսպես կամաց-կամաց, ինչպես հայրը ուղղում է իր անչափահաս երեխային փոքրիկ ճիշտ ապրելու, այնպես էլ Աստված իր հզորությամբ, եթե մենք ուշադիր ենք երևույթներին և մարդկանց, Աստված մեզ հետ խոսում է, անգամ այս փոքրիկ թռչունների միջոցով Աստված խոսում է ինձ հետ։ Եվ ես ապրելով իմ ներսում, ինքս իմ ներսում, միայն դա Աստուն կարող ես դու տեսնել քո ներսում, քո հոգու խորքում, երբ ինքդ ապրում ես քո ներսում, ոչ թե հասարակության հետ, ոչ թե հասարակությանը հաճելի լինելու կամ ընդունելու լինելու այս միտումով, բայց ամբողջ կյանքի նպատակն է լինել մենակ Աստծո հետ, միայն այդ դեպքում է, որ մարդը կարողանում է հասկանալ և իրեն, և Աստծուն, և արդար լինելը, և մեղքի հասկացողությունը, թե դրանք ինչ են ըստ Աստծո, ինչպես նորից Նարեկացին է ասում,
տրտմելս Աստծո, այսինքն ամեն ինչը հասկանալ Աստծո լույսի տակ։ Մարդը մեռնում է, մենք ողբում ենք, եւ այդ ողբից մարդիկ մահանում են։ Սա ի՞նչ է, սա սարսափելի հեթանոսական մեղք է, այդպես չէ։ Մենք տրտմում ենք, ինչպես Աստված է տրտմում, մենք ուրախանում ենք, ինչպես Աստված է ուրախանում։ Մենք հոգի ենք, մենք մարմին չենք։ Ահա ինչու սրբերը, մահացած սրբերը, երբ եղել է այդ հայտնությունները, երբ երևացել են ուրիշ սրբերին, միշտ ասել են, կյանքի մարդու լինելության ամենա քաղցր պահը, ամենաերջանիկ պահը, երբ որ դու մեռնում ես Քրիստոսի համար, այդ մեռնելու պահն է, երբ դու ասում ես Տեր, ես իմ շունչը տալիս եմ քեզ։ Եվ շատերը ասում են, որ կուզենայինք 1000 անգամ ապրել այդ մահը, մեռնել Աստծո համար, թե դա ինչ զգացողություն է, մենք չգիտենք։ Ինչպես ասացի, մարդու գենետիկապես եւ մտավորական, այսինքն բանականության կոդով, մենք կապված ենք ամբողջ մարդկության հետ եւ մարդկության պատմության հետ։ Այսինքն ինչ որ եղել է 15-րդ դարում կամ առաջին դարում, ես իմ սրտի զգացական հզորությամբ կարող եմ տեսնել որպես տեսիլ։ Եվ դա կարծես թե կոդավորված է մարդու մեջ։ Ահա ինչու նարեկացին ասում է հանուրն է իմ մեջ։ Մարդը ինչի ընդունակ է, ինքը դրա ինքը ունի այդ իր մեջ։ Սակայն ինչպես ասացի արդեն, չեմ հիշում գրել եմ թե ասել եմ, բայց մենք այս նույն տեսիլը, տեսողությունը արքայության մասին չունենք։ Աստված փակում է այն։ Ինչու՞։ Որովհետև եթե մենք տեսնենք երկինքը, մի վարկյան էլ չենք կարող ապրել։ Մենք պարզապես ամեն վարկյան կլինի շատ ծանր բեռ, սարսափելի ծանր, անտանելի բեռ, եւ մենք կուզենանք միայն մահվան պահ մեռնել։ Սա ճիշտ չէ, որովհետև մարդը պետք է ապրի պատվով բոլոր այն տարիները, որ Աստված իրեն տվել է, եւ ամեն վարկյանի մեջ, երբ որ մենք ապրում ենք, կա մեծագույն իմաստ, եւ այդ իմաստն է փառավորելու Աստուն ամեն ինչով՝ շնչով, գործով, խոսքով։ Ով սա չի հասկան, մի զուրեցնվել, եւ նա անասունից ավելի ցածր է։ Այսօր կուզենայի ես խոսել Աստվածային սիրո մասին։ Սա մի շատ կարևոր ուրեմն լինելություն է, այո, սերը լինելություն է, որովհետև այն մեր բնությունն է։ Աստվածային ուրեմն սերը մեր լինելությունն է, եւ Քրիստոսի սիրուց մարդիկ մեռնում են։ Այդ կրակ է, այդ կրակը վառում է քո սիրտը, այդ կրակը չի բացատրվում, դու պարզապես հալչում ես, խեղդվում ես, եւ դա հոգի է, եւ դու չգիտես թե դա ինչ է։ Դա այն է, երբ որ Աստված քեզ մոտ է, եւ նրա խաչը, նրա խաչի տառապանքները եւ մարդկանց ուրացությունը եւ դժողքի գոյությունը, երբ որ մենք մարմնի մեջ ենք, անտանելի է։ Այս ամենը բանականությամբ, զգացումներով տրվում է քեզ սերը։ Եվ իհարկե կա սիրո նեգատիվը, սխալ մարմնական սերը, որը մարդուն զրկում է իր բնության, ուրեմն արարչագործության կոչումից, լինելու Աստված։ Եվ ահա դրանից է, որ Սատանան կառչում է, եւ մենք այսօր ես կներկայացնեմ ապաշխարության մայր, այս մեծ տիտղոսը կրող կնոջ մասին, Մարիամ Մագդաղինեցի։ Տիրամայրն է երկնքում եւ ապաշխարության մայր Մարիամը։ Այս երկու կերպարները շատ կարեւոր են, եւ ես ուզում եմ ձեզ մեջ բերել կա այս Գերմանուհի սրբուհին 18-րդ դարի blessed օրնյալ en Emmerich, այս Emmerich-ի հայտնությունները շատ ցնցող են, 4 հատորով նա տեսնում է այս ժապավենի ֆիլմի նման ամբողջ
պատմությունը նույնց Ադամից սկսած մինչև Հիսուսի ծնունդ, խաչելություն եւ հետագայում եկեղեցու վերացումը եւ Քրիստոսի մարմնի անթամահատումը եւ մի խոսքով ամեն ինչը տեսիլներով Աստված ցույց տվեց իրեն, ինքը ապրեց 40 տարի միայն Սուրբ Հաղորդությամբ եւ ոչինչ չէր ուտում եւ չէր կարող շարժվել։ Եվ մենք իր հայտնություններից, որոնք գիտականորեն շատ-շատերը հաստատվել են, մենք տեսնում ենք ամբողջ պատկերը, իրական պատկերը։ Եվ ինձ հատկապես ցնցել է Մարիամ Մագդաղենեցու կերպարը, ասեմ ձեզ, որ պրոտեստանտ այս գարշելի մեդիան, այս իրենց շնորհքից ընկած աստվածաբանները ներկայացնում են Մարիամ Մագդաղենեցուն որպես մարմնավաճառ, էժան պոռնիկ, այդպես չի եղել սիրելիներս։ Մարիամ Մագդաղենացին քույրն էր Ղազարոսի, ում հարություն տվեց Տերը, եւ Մարթային։ Եվ սա երեք այս զավակները իրենց ծնողներին կորցրին շուտ վաղ տարիքում, եւ նրանց հայրն էր Սիրիայի թագավորը, իսկ նրանց մայրը իշխանադուստր էր, եբրայացի, շատ մեծահարուստներ, որից իրենք ուրեմն հյուրանոցները ամբողջ Իսրայելով մեկ, Պաղեստինով մեկ հյուրանոցները կտակեցին Ղազարոսին, Մարթան շատ միջև անգամ Քրիստոսին հանդիպել, ինքը շատ կրոնավոր էր, ինքը հրաժարվեց իր բաժնից, իսկ Մարիամին, Մագդաղենեցուն ընկավ Մագդալա, այդ քաղաքի ամրոցը, ամբողջ քաղաք իրենն էր, եւ նա մի չքնաղագեղ գեղեցկուհի էր, այդպիսի գեղեցկուհի ոչ մեկը չի տեսել իր կյանքում, նրա խարցիաշ մազերը երկար էին, մետաքսի նման միջև ոտքերի ծայրը, նա սպիտակամորթ կին էր եւ հրեշտակի նման գեղեցիկ, եւ 9 տարեկանից նստում էր իր ապարանքի ամրոցի պատուհանույն բարձրին, եւ մարդիկ գալիս էին, անցնում էին այդտեղով եւ նայում էին իրեն հիացած, եւ ահա այսպես այդ կինը, ինչպես ասացի, որ դասիրակությամբ եբրայացի կրոնավոր չէր ինքը, եւ երբ հռոմեացիներ արդեն գրավել էին Իսրայելը, նա վաղ պատանական տարիներից ուներ հզոր սիրեկաններ, եւ մեր այսօրվա լեզով ասած party girl էր, ինքը երեկույթների մարդ էր, ցերեկույթների այդ ուշադրության կենտրոնում հասարակության, երեկույթների մեջ ուրեմն թագուհին, եւ շփվում էր նաեւ բարձր հասարակության հետ, եւ այդ սինագոգի այդ փարիսեցի պաշտոնավորների, եւ ուրեմն այդ գավառապետների եւ կեսարի հետ, այդպիսի այս կարգի մակարդակի ուրեմն ինքը կին էր, իրեն չափանիշներով անբարոյական կին, եւ ահա մի օր արդեն տիրոջ կարոշության ժամանակ, երբ որ Մարթան տեսնում է նրան եւ դարձի է գալիս, գալիս է Մարթան իր մոտ Մագդալա ամրոց եւ խնդրում է Մարիամին, որ կա այսպիսի մի ռաբի, խնդրում է Մարի տես իրեն, եւ Մարիամը, ահ, այնքան ռաբիներ կան, այնքան կարոզիչներ կան, ինքը հոգնած է, ինքը ապում է այս կրոնավորությունը, որովհետեւ տեսել է կեղծիկը, նա ասեցի բարձր հասարակության մեջ շփվել է այս փարիսեցիների կեղտոտ, այս քահանաների հետ, երկերեսանի լի ամեն տեսակի պախսությամբ, եւ չէր հավատում պարզապես, եւ Մարթան իրեն շատ է խնդրում, սա ուրիշ ռաբի է, սա ուրիշ վարդապետ է, արի, արի, եւ տարիներ հետո, մի քանի տարի թախանձելուց հետո վերջապես Մարիամը համոզվում է մի օր, եւ ահա ինքը իր ուրեմն շքահանդեսով, այս երկրպագուներով գնում է լեռան վրա, լեռան քարոզը բացառիկ չէ, գրված է Ավետարանում որպես այդ միակա
Բայց այդ միակը չէր, Քրիստոսը համարյա ամեն օր քարոզում և սովորեցնում էր քաղաքից դուրս լեռների վրա, ասենք այդ սարալանջերի վրա, մարդիկ, որտև բաց տեղ էր, մարդիկ հավաքում էին հազարներով, և ինքը սովորեցնում էր իրենց։ Եվ ահա Մարիամը իր ամենամեծ ուրեմն շքախմբով, ոսկիներով և մարգարիտներով, ադամաններով ուրեմն զարդարված, ասում էին, որ նրա հագուստը նա հագնում էր մի անգամ, որովհետև նրա հագուստը պատրաստված էր գառնուկի գեղմից, այնքան նուրբ, որ երկրորդ անգամ դա հագնել չէր լինի։ Եվ երբ որ նա դուրս էր գալիս, նա նման էր Աստվածուհուն։ Ահա պատգարակի վրա նրան բերում են, դնում են մի անկյունում, իհարկե կեսից է գալիս, շատ կարևոր մարդ է ինքը։ Հիսուսը, ահա, լեռների վրա կանգնած, լեռան բարձր տեղում, սպիտակ կատնավուն, ուրեմն պատմությանով։ Եվ երբ որ Հիսուսը քարոզում էր, նա աչքի կոնտակտ չէր անում մարդկանց հետ։ Նա կամ խոնարհում էր իր աչքերը, և կամ նայում էր երկինք, և նրա ձայնը նման էր կարկաչուն ջրերի հոսքի։ Այսինքն սկզբից դու նայում էիր, տեսնում մի համեստ մարդ, բայց կամաց-կամաց նրա ներկայությունից դու հափշտակվում էիր, կլանում էր քեզ, դու չես հասկանում մարդկայինորեն, թե ինչ էր կատարվում քեզ հետ։ Եվ ահա այս սնապարծ այս կինը զարդարված կեսից եկավ ու նստեց միայն, որպեսզի մարդան իրեն հանգիստոնի, առաջին րոպեն, երկրորդ րոպեն, և հանկարծ ինքը զգաց, որ կլանվեց այս վարդապետը, աչք չէր կարող հեռացնել այդպիսի գեղեցկություն, այդպիսի attraction, այդպիսի ձգողականություն ինքը ոչ մեկի մոտ չի տեսել։ Եվ ահա Հիսուսը խոսք ավարտելուց հետո հանկարծ գլուխը շրջում է և ուղիղ նայում է Մարիամի աչքերին մեջ։ Դրանից հետո ուրեմն Մարիամը խոր շունչ է քաշում, ցնցվում, ինչ որ մի բան պատահեց, և նա զգում է այս իր զարդերը շատ ծանր են իր վրա, ինքը սկսում է պոկել այդ զարդերը իր վրայից։ Առաջ այս հանդիպման ժամանակ ուրեմն Հիսուսը նրան նայում է, նրա աչքերի խորք 3 անգամ, երբ որ երկրորդ անգամ է նայում, նա փլվում է Մագդաղենեցին, պարզապես սկսում է հեկեկալով լաց լինել, լաց լինել, լաց լինել, և իր կողքի մարդիկ ապշում են, թե ինչ պատահեց Մագդաղինացուն։ Երբ որ երրորդ անգամ է Տերը նայում նրա աչքերի մեջ, նա ուշաթափ ընկնում է, և երբ որ նա դուրս են տանում պատգարակով, Մարիամ Մագդաղինեցին այլևս չի վերադառնում Մագդալա ամրոցը, նա հեռանում է այդ մարդկանցից, ապրում էր փողոցում, մորում էր ուտելու համար։ Եվ ահա մի օր ինքը ծեծում է Աստվածամոր դուռը, Աստվածամայրը բացում է և տեսնում է Մարիամին, և ընդունում է Մարիամին որպես իր դուստրը։ Ասեմ ես ձեզ, որ ինչպես ներկայացնում են նորից այդ ապուշ բողոքական ֆիլմերը և ամեն ինչը, այդպես չէր, Սուրբ Ընտանիքը խոնարհ էր, բայց իրենք աղքատ չեն եղել, այսինքն այդ ողորմելի աղքատության մեջ չեն ապրել։ Եթե դուք գնաք, ես գնացի Իսրայել, ես եթե դուք գնաք Նազարեթ, դուք կտեսնեք Սուրբ Ընտանիքի տունը, տան հատակագիծը կա, ճիշտ է, ավերած ինչ էր այդ քուրդ Սալադինը ամբողջը ավիրել է, բայց մակետը երևում է, դա համարյա ամրոցի նման մեծ հսկա տարածություն է 2 հարկով, և պարզ երևում է, որ Սուրբ Ընտանիքը դեռևս այդ Քրիստոսի արդեն քարոշության ժամանակ
կրոնական միաբանության նման մի տեղ էր, այսինքն այս բոլորը եբրայացի սրբերը, որոնք սպասում էին Մեսիային, խիստ կապի մեջ են եղել Աստվածամոր հետ եւ Սուրբ Հովսեփի հետ, եւ այնտեղ հավաքվում էին, եւ պաստորեն Սրբուհի Աննան, Աստվածամոր մայրը, որը ապրում էր Երուսաղեմում, ինքն էլ շատ մեծ կարողության տերկին էր եւ միշտ օգնում էր ուղտերի քարավաններով, միշտ ուղարկում էր ամեն ինչ, ինչ որ անհրաժեշտ է Սուրբ Ընտանիքին։ Եթե գնաք Երուսաղեմ արևմտյան մասում, Սուրբ Եղիսաբեթի տան տեղը կա այդ եկեղեցին, այդտեղից էլ երևում է, որ մեծահարուստ մարդիկ են եղել իրենք, սակայն միշտ, ինչպես հայտնություններն են ասում եւ ավանդույթն է ասում, իրենք, ասենք, ոչխարներ ունեին, մեծ արդյունաբերություն կար, այսինքն արտադրանք կար, իրենք 90%-ը տանում էին, բաժանում էին աղքատներին, եւ այդպիսով էին հայտնի որպես արդար։ Մի խոսքով, Մարիամը մտնում է միաբանություն Աստվածամոր, ուրեմն հետ է սկսում ապրել այդ պահից, եւ իրեն չի պահում այնպես, իրեն չէր պահում այնպես, ինչպես պետք էր։ Նա այդ պահից սկսած, որտեղ Քրիստոսն էր, իհարկե Քրիստոսը իր 12 աշակերտների հետ եւ մյուս աշակերտների ուղեկցությամբ էր միշտ ման գալիս, բայց որտեղ որ Քրիստոսն էր, այս ուրեմն մարդկանց խմբի ետևից անպայման ինքը գնում էր Մարիամը, եւ մի քանի անգամ առաքյալներն անգամ բողոքեցին եւ քշում էին իրեն, բայց Հիսուսը ուրեմն խիստ հանձնարարեց, որ Մարիամին հանգիստ թողնեն։ Իսկ Մարիամ մի կին էր արտոնված, որ առաքյալների հետ ուղեկցում էր նրան, ուղեկցում էր արցունքներով միշտ, ուրիշ բան չէր ասում, չէր անում նա, միայն արցունքներով։ Եվ գիտեք ինչ, երբ որ այս փարիսեցիների տանը ինքը մտնում է եւ օծում է այս թանկ օծանելիքով Հիսուսի գլուխը եւ մազերը, ոտքերը Հիսուսի մաքրում է, սա առաջին դեպքը չէ, գրված է այդպես որպես մեկ, բայց նա դա միշտ էր անում, եւ ինքը Սուրբ Հոգով, իր կանացի զգայական հոգով զգում էր, որ Հիսուսը պետք է մեռնի, որովհետեւ ըստ եբրայացիների օծում էին միայն մահացած մարմինը, եւ դա նույնպես շատ տարօրինակ էր թվում բոլորին։ Եվ ահա, երբ որ մտնում է այս փարիսեցիների տունը, որի մասին գրված է ավետարանում, մազեր արձակ թողած, եւ բոլորը գիտեին, որ սա Մարիամն է, եւ ըստ եբրայական կանոնների, մոզաիկ, Մովսեսի օրենքի, որը կոչվում է Յահուդիտ, Ջհուդիտ, այդ իրենց օրենքի անունն է, ըստ ուրեմն այս օրենքի, որը կոչվում է Միշնա, Յահուդիտի ուրեմն կանոն է այս Միշնան, կրոնավորքինը պետք է գլուխը փակ պահի, սա ուրեմն օրենքեր իրենց համար, եւ եթե գլուխը չի ծածկված գլխաշորով, տղամարդը կարող է այդպիսի կնոջը ուրեմն ապահարզան տալ եւ չվճարել կետուբա կոչվող ուրեմն ֆինանսական պատիժը, վճարումը։ Այսինքն թե, երբ որ Հիսուսը նստած էր փարիսեցիների հետ եւ Մարիամ Մագդաղինեցին այս ճաշի սեղանին, այդ համարձակորեն դուռը բացում է եւ մտնում, մազեր արձակ-արձակված, բոլորը ապշում են, եւ նա ճանաչում էր այդ փարիսեցիներին հնուց, եւ իրեն ճանաչում են, եւ ահա բոլորը իրար մեջ շշնջում են, որ ահա այս այն բոզ Մարիամը չի բա, բայց ինչու են քչփչում այդպես, որովհետեւ իրենք տեսան Մարիամի դեմքը այդ պահին, ինչպես հրեշտակ փայլում էր անմեղությունը իր եւ ապաշխարանքը իր,
Բայց ըստ եբրայական օրենքի, եթե ինքը ապաշխարում է, ինքը պետք է գնա տաճար, տեսնի քահանային եւ ոչխար կամ աղավնի, ինչ որ մի կենթանի մատուցի իր մեղքերի համար։ Բայց ինչպես տեսնում ենք, Մարիամը արհամարեց հին օրենքը։ Եվ բոլորը տեսան, որ Մարիամը ուրիշ մարդ է հիմա, նա ապաշխարել է, այսինքն Քրիստոսն է Մեսիա, Քրիստոսն է նրան տվել նոր մարդ։ Եվ բազմիցս անգամ Քրիստոսը նշում էր, որ Ղազարոսի հարության ժամանակ եւ այլ դեպքերում, որ մեռած մարդուն ավելի հեշտ է կենթանություն տալ, քան թե մեղավորին դարձը, մեղավորին նոր մարդ սարքելը։ Եվ ահա ինչու, երբ որ տեսան Մարիամին, նրանք նախանձեցին, որ Մարիամ ապաշխարել է, եւ փորձում էին իր հին մեղքը կպցնել, դաջել իր ճակատին եւ ծաղրել եւ Մարիամին եւ Քրիստոսին, մինչեւ այդ իրենք էլ միշտ ակնարկում էին այդ ի՞նչ տեսակ վարդապետ է, որ նայ ովքեր են քո ետևից ծաղրում էին, բորոտները, մեղավորները, պորնիկները, կաղերը, գույրերը, տեսեք ինչ մեծ հեղինակություն ունի այս վարդապետը։ Եվ իսկապես ոչ մի պաշտոնավոր, ուրեմն այսպիսի հեղինակավոր, քահանա, կաթողիկոս, դեպիսկոպոս իրենց տերմիններով, նոր տերմիններով չի հետևել Քրիստոսին։ Քրիստոսը գնում էր արհամարված մարդկանց մեջ։ Քրիստոսին գնում էր, հետևում էր պարզ ժողովուրդը։ Եվ ահա այս փաստն է, որը ապացուցում էր նրա Աստված լինելը, եւ մարդկանց այս այլակերպությունը վերածնունն էր, որը փաստում էր նրա աստվածային բնությունը եւ այն, որ ինքը ընդունակ է մարդուն բերելու ապաշխարություն։ Քրիստոսի խաչելության տարապանքների ամբողջ սարսափելի ողբերգությունը, իր ամբողջ դառը, ուրեմն հետևանքներով ամենա զորեղ ձևով, ուրեմն զգում էր Աստվածամայրը եւ Մարիամ Մագդաղինեցին։ Ընդ որում Աստվածամորը համար դա մի սարսափելի տիեզերական առաքելություն էր, որ ինքը գիտակցում էր, եւ Աստվածամայրը տարապում էր իր տղայի, իր որդու չարչարանքների համար, բայց ինքը գիտեր, որ Հիսուսը հարություն պիտի առնի։ Սակայն պատկերացրեք Մարիամ Մագդաղինացու վիճակը, որ ինքը չգիտեր, ինչ է կատարվում։ Ինքը պարզապես իր սիրող սրտով հասկանում էր, որ Հիսուսը պիտի վերցվի իրենից, բայց չգիտեր, թե հետո ինչ պիտի պատահի։ Ահա ինչու իր վիշտը այնքան խորն էր, որ Հիսուսը խաչելությունից հետո, երբ հարություն է առնում, այգում փաստորեն առաջինը երևում է Մարիամին, եւ իդեպ իր երկրային կյանքում Քրիստոսին ոչ ոք չէր կարող դիպչել, ինքը միշտ հեռու էր մարդկանցից, եւ եթե մեկը դիպչում էր իրեն, ինքը զգում էր մարդկային այդ հպումը իր վրա, ինչպես այդ արյուն հոսող կնոջ դեպքում մենք գիտենք։ Բայց այստեղ, երբ որ հարությունից հետո, երբ որ Մագդաղինեցին նետվեց դեպի իրեն, գրկելու նրա ոտքերը, Հիսուսը թույլ չտվեց, եւ ինքը իր ձեռքը երկարացնելով ասեց «No limit under» մի հվիր ինձ։ Իր միջնամատով ինքը դիպավ Մագդաղինեցու հոնքից մի քիչ ներքև։ Եվ պաստորեն առաջին ավետարանիչը Հիսուս Քրիստոսի հարության մասին կին էր, ծրփուի Մարիամ Մագդաղինացին էր, որը հետո վազելով եկավ եւ առաքելնային ասեց՝ «Տերը հարություն է առել»։ Եվ սրանք չհավատացին, ասեցին՝ «Ինչեր ես խոսում»։ Պետրոսն ու Հովանեսը վազեցին եւ տեսան, որ վարշամակը ինչպես բոժոժից դուրս է եկել թիթեռը, այնպես այդ նույն վարշամակը այնտեղ, սակայն Քրիստոս իր մեջ չէր, այլևս վարշամակի մեջ չէր։
Գնալով առաջ ասենք, որ Հիսուսի համբարձումից հետո արդեն ամբողջ եբրայական ազգը 90%-ով դարձի էր եկած եւ գիտեր, որ դա Մեսիան էր։ Եվ փաստորեն այդպես առաքյալները եւ աշակերտները ծրվեցին աշխարհով մեկ վկայելու սա, եւ դա բլա-բլա չէ, դա խոսք չէին, դա զորություն էր։ Կատարում էին հրաշքներ, նույնը կերպ ուրեմն օգնում էին մարդկանց, դիվահարներին ազատում էին դևերից։ Եվ ահա Մարիամը իր ուղեկիցների հետ գալիս է Ֆրանսիա, Մարսել։ Մարսելի վերևում քարայր կար, ինքը այդտեղ մենակ էր ապրում։ Եվ շատ մեծ տառապանք էր ապրում, որովհետև ինքը չէր կարողանում ապրել առանց Քրիստոսին տեսնելու։ Այդ պահից, երբ որ նա քարոզը լսեց Քրիստոսի եւ հետեւում էր իրեն, ինքը անպայման պետք է տեսներ Քրիստոսին։ Երբ որ չէր տեսնում, նա մեռնում էր։ Եվ ահա նույն Քրիստոս խղճալով իրեն ամեն անգամ հրեշտակը տանում էր այս մեծ լեռան քարի վրա, եւ երկինքը բացվում էր, եւ Մագդաղենեցին տեսնում էր երկինքը, եւ Պաստորեն այդ կերպ մի կերպ ինքը ապրեց այդպես, միշտ խորը ծերություն 90 երևի տարեկան, եւ հետո մահացավ։ Բայց ուշագրավ է, որ իր մարմինը ուրեմն պահվեց այդ քարանձավում միջնադարում, երբ որ բացեցին այդ սկաֆանդրը, եւ որ գրված էր, որ այստեղ հանգչում է Մարիամ Մագդաղենացին, ոսկորները ուրեմն գանգի վրա իրանք տեսան կենթանի եւ նուրբ այդ մաշկի թաղանթը, ուրեմն այնտեղը, որտեղ հփվել էր Հիսուսի մատը, եւ այդ թաղանթը չէր մահացել, դա կար, պահպանվել էր նաեւ իր գեղեցիկ մազերը, շեք, խարտյաշ երկար մետաքսի մազերը։ Ու հետագայում, ասենք, մասերի բաժանվեցին, այդպես հետո այդ կռիվների ժամանակ թուրքական եւ այլն այս հարձակումների ժամանակ մուսուլմանների հետ, հիմա չգիտենք, մասերի բաժանված ամենտեղ կա իր մասունքները։ Սա է ապաշխարող մայր Մարիամ Մագդաղենեցու հրաշալի պատմությունը։ Եվ ինչ ասեմ, կինը, քրիստոնյա կինը, ում մեջ ապրում է Քրիստոսը, նա հրեշտակ է։ Իսկ տղամարդը, ում մեջ ապրում է Քրիստոսը, նա աստվածային է։ Եվ մեր նպատակն է հասնելու սրան։ Մեր նպատակն է ընդունելու շնորհքը։ Ցավոք սրտի, շնորհք ասելով դուք հայ հասկացողությունը չի բացատրում, ինչ է այս grace ասածը։ Սա ուրեմն աստվածային այն հոգին է, որ Աստված տալիս է մարդուն։ Մարդու մեջ չկա այն, Աստված նա տալիս է առանց այս շնորհքի, այ աստվածային հոգու մարդը չի կարող հարություն առնել մեռելներից։ Իսկ այս աստվածային շնորհքը հենց այնպես չի տրվում, դա տրվում է մեղքի ճանաչողությունից հետո, երբ որ մարդը իր կամքը տալիս է Աստծուն եւ կատարում է Աստծո կամքը։ Դերասանություններ չկան, սիրելի փարիսեցիներ, մի փորձեք երևալ Սուրբ կամ մի փորձեք երևալ օրինական քահանա, եթե դուք ձեր արյունը եւ արցունքը ամենուր չեք թափում մարդկանց փրկության համար, ձեր խաղերը ավելի վտանգավոր են, մարդիկ հիասթափում են ձեզնից։ Քրիստոսը դա կենթանի ապրող սիրո հոգին է, ոչ թե մարդիկ, հյումանիզմի մասին չի խոսքս։ Մարդասիրությունը հյումանիզմը սատանայից է, որովհետև ես ընդունակ եմ, եթե Աստված ինձ ասում է սպանիր այս մարդուն եւ որպեսզի նրա հոգին փրկվի, ես դա կանեմ։ Բայց ինչպես Աստված ասում էր հնում, ասենք մարգարիների սրբերի միջոցով Լոյոլային, ասենք կամ մյուսներին էր ասում, ինքը գիտեմ, որ ինքը չի ասի ինձ նմանին, բայց մենք ունենք դրա համար կանոններ, օրենքներ ունենք, եկեղեցու օրենքներ, որոնք դրված են հավիտենության համար։
Արդար պատերազմի մասին, քո հավատքի պաշտպանության մասին, քո երեխաների դաստիարակության մասին եւ հանուն այս օրենքների կատարմանը, հանուն նրան, որ մարդը հասնի երկնքի, մենք ամեն ինչ անում ենք։ Մենք պատերազմ ենք անում, մենք զենք ենք վերցնում, մենք հանցագործին դատապարտում ենք կառափնատման եւ կախաղանի, որովհետեւ մենք Աստծո արդարադատության գործիքն ենք։ Մենք ոչխար չենք մարդկանց, եթե ոչխար ենք, մենք ոչխար ենք Աստծո, հիշեք սա, այս բողոքական, այս ոչխարությունը լրիվ շեղել է քրիստոնեական զորության, արդարադատության, ուրեմն դիսցիպլինա։ Եվ պաստորեն այսօր իրենց հիմարության զոհը դարձան, Եվրոպան ողողված է մուսուլմաններով, և քրիստոնեությունը այսօր առանց պատերազմի պարտված է։ Իսկ եթե մենք ապրում ենք Աստծո հոգով և Աստծո զորությամբ, մեկ մարդ կարող է ոչնչացնել հազարների, հիշեք սա, գլխաքանակով չէ, այլ արդարությամբ։ Իհարկե այսօր ծիծաղել են այն մարդիկ, որ պատրաստ են մեռնել հայրենիքի համար, չես կարող մեռնել հայրենիքի համար, էշնահատակ չես, դու մեռիր գաղափարի համար, հայրենիք ինչ է, մի կտոր հող է, եթե դու չունես սրբության գաղափար, եթե դու այսօր քո Սուրբ Խորանի վրա համերգ ես տալիս, ի՞նչ հայրենիքի մասին է խոսքը, հայրենիքը սրբություն է, Սուրբ Խորանի հողն է, եթե Սուրբ Խորան չունես, Աստծո համար մեկ է այդ հայրենիքը, որովհետև Աստված է մարդուն այդ հայրենիքը տալիս, Եբրայացիներին բերեց միջագետ և Եգիպտոսից Աստված Մովսեսի միջոցով, այդ միջագետքում ապրում էին այդ ցեղերը, ամաղեկներ և այլն և այլն, ակհաուդացիներ, մարդակերներ էին դրանք, անասուններ էին, սեքս անող խմբեր էին դրանք, Աստված ասեց, ես ատում եմ իրենց, գնա բոլորին ոչնչացրու, ցեղասպան իր բոլորին։ Եվ այդ հողը տվեց եբրայացիներին, քանի դեռ եբրայացիները օրենքի տակ ապրում էին Սուրբ։ Հետո, երբ որ չապրեցին, այդ էլ վերացրեց։ Հիսուսը անիծեց Երուսաղեմը 40 թվականներին մոտավորապես, և 70 թվականին իր երկինք համբարձելուց հետո վերացավ, ուրեմն Հրեաստանը։ Նույն կերպ ուզում եմ ես սա հիշեցնել մեր այս վայ հայրենասերներին, հայրենասիրությունը գալիս է սրբությունից, Սուրբ Խորանից, հայրենասիրությունը գալիս է քո զոհաբերությունից, քո դրացուն, և դրանից է սկսվում ճանաչողությունը Աստծո և արդարությունը ի Աստված։ Եթե այդ արդարությունը ի Աստված չունես, դու պետք է մկանպես բռնվես և կատվի պես կախաղան պիտի հանեն քեզ, ոչնչություն ես դու։ Քրիստոնեությունը զորություն է, անպարտելի զորություն է, բայց եթե դու 100%-ով ծառայում ես այն սիրուն, որ գալիս է Քրիստոսից, եթե չես անում դա, ուրեմն զրոյի արժեք ունես, 100%-ով պետք է լինի քո քրիստոնեական սրբությունը, ոչ թե 30, ոչ թե 40, ոչ թե 99, այլ քո հավատքի մաքրությունը 100%-ով և քո սերը, անձնական հարաբերությունը Քրիստոսի հետ 100%-ով։ Քանի մարդ կա այսօր այդպես այստեղ աշխարհում, ես շատ մարդիկ գիտեմ, հասել են սրբության, բայց Հայաստանում ցավոք սրտի չգիտեմ, երևի թե կան, ես չեմ ճանաչում, բայց հատուկ են մարդիկ են։ Եվ ինչքան հիշում եմ, մեր բոլոր սրբերը անիծում էին այս հեթանոս ազգին, և երբեք լավ բան չեն տեսել ապագայի համար, որը մենք այսօր տեսնում ենք։ Ասածս ի՞նչ է, ասածս այն է, որ խելք ունես, արհեստ ունես, հանճար ունես, գրոշի արժեք չունի այն, եթե դու այն չես նվիրաբերում սրբությանդ, Սուրբ Խորանիդ Հիսուս Քրիստոսին, լինես դու կաթողիկոս, լինես դու քահանա, լինես դու դռնապահ, լինես դու նախագահ, և սա պետք է բոլորի մեջ լինի։ Իսկ սրբությունը սկսում է բացարձակ, ուրեմն սիրուց, դրացու նկատմամբ, յուրաքանչյուր մարդ, անկախ նրանից գնում է եկեղեցի, չի գնում,
իր ունեցվածքի գոնե 10%-ը պետք է բաժին հանի։ Եթե ունես մի կտոր հաց, այդ վերջին կտոր հացը բաժանի երկու մասի և կիսիր նրա հետո, որ չունի։ Սա է օրենքը։ Այսօր այս օրենքը հայության մեջ չի գործում։ Դրսում ապրում ենք, մենք տեսնում ենք, որ դրսում գործում է, բայց հայության մեջ սա չի գործում և սա ամոթելի է։ Ոչ մեկը ոչինչ չգիտեք, ոչ սրբերի մասին, ոչ եկեղեցու ուսմունքի մասին։ Կարդացեք իմ գործ սրբոց, որ ես թարգմանել եմ այս և Մարիամ Մագդալենացու պատմությունը կա, և ես երկար տարիներ աշխատեցի առաջին իմ հատորում և առանձին էլ հրատարակված կա հայերեն։ Կարդացեք, լուսավորվեք, նա ով որ չի կարդում սրբերի կյանքը և սրբերի սիրո վկայությունը, նա երբեք չի կարող իր հավատքի մեջ հարատևել։